Փառք Տիրոջը, դե արդեն պարզ է երկրպագության մասին եմ խոսելու, մինչև վերնագրին երկրպագության մասին է, բայց վերնագիր էլ ունի այս պատգամը, մի փոքրիկ նախաբան։ Երկրպագությունը մեր աստվածպաշտության հիմքն է, չի կարող լինել աստվածպաշտություն առանց երկրպագության, եթե փորձենք երկրպագությունը, Աստծո հետ հաղորդակցությունը հանենք աստվածպաշտությունից, քրիստոնեությունից, որը լոկ կրոն չէ, այլ կենթանի հաղորդակցություն, կենթանի Աստծո հետ, դա կբան չի մնա, կմնա չոր ու ցամաք գիր գրականություն, իսկ Աստծո խոսքն ասում է գիրը սպանում է, բայց հոգին է ապրեցնում։ Եդեմի պարտեզում Աստված գալիս էր Ադամի հետ հաղորդակցության, մարդը շփվում ուներ Աստծո հետ, բայց մի օր անհնազանդության պատճառով այդ շփումը, այդ կենթանի հաղորդակցությունը խաթարվեց, դադարեց, բայց փառք ամենակարող Աստծուն, որ նա այդպես չթողեց։ Նա Հիսուս Քրիստոսի միջոցով, նրա զոհի միջոցով, նրա թափած արյան միջոցով, վերստին ծնունդով նորից վերականգնեց այդ հնարավորությունը, որ մենք Աստծո հետ հաղորդակցություն ունենանք։ Մի քանի մտքեր, ինչ է իրենից ներկայացնում երկրպագությունը, այսպես մտքեր, որոնք այս ամիսների ընթացքում եւ միգուցե տարիների ընթացքում այսպես ձևավորվել էին մեջ, երկրպագությունը լավագույն ճանապարհն է, որով կարող ենք ունենալ երկնային օրեր երկրի վրա։ Հավիտենության համն առնել։ Երկրպագությունը օգնում է մեզ միշտ լինել բարձր մարզավիճակում, բարձրացնում է մեր հոգևոր իմունիտետը։ Պատգամի վերնագիրը այսպես է տերը դրել սրտումս մտերմիկ հանդիպում։ Ուղղակի մտերիմ հանդիպում չէ, ավելի էլի, սենց մտերմիկ հանդիպում։ Լուսինե ջան, կգաս։ Ոչինչ, որ մի քիչ սենց բեմականացման որոշ բաներ լինի, բեմականացման պես, որ ավելի պարզ մի քիչ հեռու գնա։ Կախված նրանից, թե ես ում հետ եմ գնում հանդիպման, դրանից կախված է հանդիպման բովանդակությունը, հանդիպման տևողությունը, հանդիպման որակը, հանդիպման հաճախականությունը։ Ես կարող եմ գնալ, օրինակ, անծանոթի հետ հանդիպման, չէ՞, մարդ կա, որ նոր պիտի ծանոթանամ։ Երբ որ մարդ գնում է անծանոթի հետ հանդիպման, կարծում եմ նորմալ չի, որ սենց գնա, սենց գրկի, համբուրի, սենց քիփ, ինչ որ սենց սերտ, հա? Նորմալ չի։ Ես կարող եմ գնալ նաև ծանոթի հետ հանդիպման։ Ծանոթի հետ հանդիպումն էլ, ամեն մի ծանոթի հետ չի, որ սիրտդ կբացես, նրա առջև արցունք կթափես, կյանքդ կպատմես, կկիսվես, բայց երբ որ հանդիպում ես մեկի հետ, ով շատ մտերիմ է, դու չես կարող, գիտես, այսպես կանգնած իր հետ հաղորդակցվել։ Չի կարող նման հաղորդակցություն լինի։ Հիմա այստեղից հարց. ով է Աստված ինձ համար։ Անծանոթ, ծանոթ, թե մեկը, ով շատ հարազատ է ինձ համար։ Մտերմիկ հանդիպում։ Հիմա որպեսի ես հանդիպումը կայանա, ես պիտի մոտենամ։ Երկրպագությունը նախ մոտենալ է Աստծուն, ես պիտի մոտենամ։ Հիմա ես կարող եմ այսպես մոտենալ, տարիներով, ասես մոտենալ, բայց կարող եմ վազել, քանի որ արտավազդ ախվերն ասել է գրկախառնություն չի կարելի, չեմ գրկի, բայց հա երկրպագությունը, ժողովուրդ, գիտեք ինչն է, այ փառաբանությունը, այ մենք այդ ճանապարհը վազելով գալիս ենք, փառաբանության տեմպը արագ էր, եկա ու գրկում եմ։ Այ այդ գրկախառնությունը կոչվում է երկրպագություն։ Գիտեք, մարդիկ կան, այստեղից են Աստծո հետ հաղորդակցում, սենց օնլայն կապ է, էլի, սենց ոնց որ Skype-ով հաղորդակցությունը Աստված երկնքում, ինքը տունը նստած, ոտը ոտին գցած, սենց սուրճը ձեռքին, ինքը սենց մի տող կարդում Աստվածաշնչից կամ ամբողջ օրը ես քարոզ եմ լսում։ Եվ դրա անունը կոչվում է երկրպագություն, դա երկրպագություն չի։ Կամ մտածում են, երկրպագությունը այս շարքից է, արեգակին պետք է հեռվից նայել, կայրի, եթե շատ մոտենաս։ Գիտես, եթե մենք Աստծուն հեռվից նայենք, ստիպված ենք լինելու աշխարհային ցանկություններին եւ մեղքին շատ մոտիկից առերեսվել եւ նայել։ Բայց եթե ես Աստծուն շատ մոտիկից նայեմ, այնքան, որ իր շունչը զգամ, ինչպես անցած կիրակի էր կարծեմ Կարեն եղբայրը ասեց, պահա գալիս երկրպագության ժամանակ, որ
այնքան շոշափելի է, որ աչքդ ուզում ես սենց հասկանում ես, որ հեսա որ աչքերդ բաց ես, կպնելու ես։ Այդքան շոշափելի պիտի լինի։ Այ դա է, երբ որ կանգնում ես, գրկում ես, այստեղից Աստծո անուշահոտությունը ավելի կառնես, քան թե այնտեղից։ Սա է երկրպագությունը։ Շնորհակալություն։ Երկու սիրող սրտերի հանդիպում։ Երկրպագությունը հանդիպում չի, երբ որ բռնի ուժով մեզ բերում են հանդիպման վայր։ Չէ, երկրպագությունը դա հոժար սրտով է։ 5 բան եմ ուզում շեշտել, քանի որ անցած Կիրակի մեր Հովսեփը որոշ բաներ շեշտեց, ես դա չեմ ասի, Հովսեփի խոսքի սիրուն շարունակությունն է այսօր լինելու, ես ուրիշ բաներ կշեշտեմ։ 5 բան, ուրեմն հավատք, գոհություն, Աստծուն մոտենալու համար, Աստծուն երկրպագելու համար պետք է հավատք, առանց հավատքի չեմ կարող մոտենալ եւ առավել եւս նրան գրկել։ Հավատք, գոհություն, անկեղծություն, սեր եւ Տիրոջ երկյուղ։ Երբ որ կգնանք, կմոտենանք Աստծուն, ես ուզում եմ Տիրոջ երկյուղ այսօր շեշտադրել, առանց Տիրոջ երկյուղի եկեք չգնանք։ Երբ որ նայում ենք բառարանում, իմ աչքին զարնեց այս նախադասությունը, երկրպագությունը ինչ է։ Մեծագույն հարգանք այն օբյեկտի նկատմամբ, ում պաշտում ես, տվյալ դեպքում Աստծուն։ Անցած տարի, երբ որ Աստված տվեց Տիրոջ երկյուղի մասին պատգամը, Տերը ինձ այսպես էր բացել, որ Տիրոջ երկյուղը Աստծո անձի նկատմամբ գերագույն հարգանքն է։ Եթե ես այդպես չմոտենամ, մենակ սեր ունենամ, հավատք ունենամ, գիտեք, ժամանակի ընթացքում ես կդառնամ երեսառած երեխայի նման։ Եվ ես կմոռանամ, որ իմ առջև կանգնած է հավիտենականության հայրը, հզոր Աստվածը։ Հա դե Աստվածը, էլի, սենց այսպես ներող, սիրող, ժողովուրդ, Աստված թագավորների թագավորն է։ Մենք գործ ունենք մեկի հետ, ով ամենն է եւ միակ անձնավորությունն է, ում համար կարող ենք ասել ամենակարող, ամենազորեղ, ամենահզոր, ամենափառավոր, ամենա ինչ որ կա։ Ես ոչ մեկի համար այստեղ նստած չեմ կարող ասել ամենա։ Ոչ մի մարդու չեմ ասել, դու իմ ամենն ես։ Միայն իմ Տիրոջն եմ ասում։ Ոչ մեկի այս կյանքում կյանք չեմ կոչել եւ չեմ կոչելու։ Միայն իմ Տեր Աստծուն, միայն իմ Տեր Աստծուն, միայն իմ Հիսուսին։ Ես հիմնականում սենց եմ ասում, դու իմ ամենն ես, չգիտեմ, այսպես է հնչում, միշտ աղոթքների մեջ այդպես է հնչում, դու իմ ամենն ես, փառք Տիրոջը։ Եվ կարևոր է նաև փափագը, գիտեք, ինչքան մոտենում եմ Աստծուն, այնքան ճանաչում եմ, ինչքան ճանաչում եմ, այնքան նաև փափագս է մեծանում, փափագը շատ կարևոր է, և Աստվածաշնչում 42-րդ Սաղմոսում շատ լավ է այդ փափագի բնորոշումը տալիս, եղջերուի փափագի հետ է համեմատում, ով փափագում է ջրի վտակներին, իմ համար միշտ հարց է եղել, ինչի հենց եղջերուի, ինչպես եղջերուն ջրի վտակներին կփափագի, այնպես էլ իմ անձը քեզ, ով իմ Աստված, ինչի հենց ջրի եղջերուի հետ, ով փափագում է ջրի վտակներին, ինչի ասենք օձի կամ չգիտեմ մկան, Աստվածաշնչում ոչ մի համեմատություն կամ փոխաբերություն, ոչ մի բան, հենց այնպես գրված չի։ Տեսել եք, չէ՞, կենթանական աշխարհում հաստատ շատ վիդեոներ կան, այն ժամանակ որ փոքր էի շատ էի նայում, եւ այդ եղջերուն որ գալիս է ջրի վտակներին, սենց ոնց հա խմում, սենց օրոգ, ու ինքը հեչ իրա վեճը չի, կողքից քանի առյուծ է կանգնած, քանի ընձառյուծ է, սենց նայում, որ հեսա պիտի գա նրան հոշոտի, իրա ուշք ու միտքը, իրա փափագը ջրի վտակներին մոտենալ եւ համն առնել է։ Գիտեք, ես եթե մոտենամ, բայց Տիրոջս չգրկեմ, դա չի լինի երկրպագություն։ Այն որ տոնածառի նման է, որ տոնածառ ջան, տոնածառ, սենց պտտվենք Աստծո շուրջը։ Ու սենց էս ինչ լավն է, էս ինչ լավն է, բայց համը չառնենք, հիմա սա ջուր է, քանի որ սառնա ես չեմ խմի, բայց հիմա տեսեք, ես մոտեցա նախ, որպեսի այս ջուրը վերցնեմ բաժակով, ես մոտեցա ջրին, հետո ջուրը մոտեցրեցի ինձ, հիմա ես կարող եմ մի կում անել, կարող եմ ամբողջը խմել, այդ փափագը, գիտեք ինչ է փափագը, էլի բառարանով եթե ասեմ,
ինքը ուղղակի ուզել կամ ցանկանալ չի, ինքը բուրըն ցանկություն է, այսինքն ցանկության քառակուսին կամ չգիտեմ, գերադրական աստիճանով է ասում։ Այ դա է, կարևոր է, որ մենք փափագենք Տիրոջը։ Եվս մեկ Սաղմոս, 84-րդ Սաղմոսում ասում են, ինչպես սիրելի են կամ քանի սիրելի են քո բնակարաններդ, ով զորած Տեր։ Իմ անձը կմարի եւ կփափագի քո բնակարանների համար։ Հետո ասում եմ, իմ սիրտն ու մարմինը ցնծում է։ Այստեղ էլ, երբ որ այս խոսքը բացվեց, երբեք չէի մտածել։ Բայց այս Սաղմոսում էլ կա փափագ, սեր, նվիրում Աստծո նկատմամբ, բայց ոչ թե բնակարաններն էին սիրելի, Կորխի որդիների Սաղմոսն է, Սաղմոս 2-ի համար, այլ բնակարաններում իրեն հայտնող Տերը։ Տերը, բնակարանները սիրելի էին Տիրոջ պատճառով։ Հիմա տեսեք, այս շենքը, մինչև մեր հավաքվելը սովորական չէ շենք էր։ Ոչ մի տենց էական նշանակություն չունեցող, բայց երբ որ այն օրվանից, երբ որ Աստծո սուրբերը մեկտեղ սկսեցին հավաքվել եւ որտեղ Աստծո փառքն է գալիս, Աստված հայտնվում է, մեզ համար այս շենքը սովորական շենք չի։ Ոնց որ ասենք խանութը կամ ավտոտնակը, չէ՞։ Այս շենքը Տիրոջ տուն է համարվում, որտեղ Աստված հայտնվում է մեզ։ Եվ Կորխի որդիները կարծես ուզում էին ասել. Տեր, դու ես սիրելի ինձ համար։ Եվ այդ բնակարանները սիրելի են ինձ համար քո պատճառով։ Օրհնյալ լինի մեր Տերը։ Երկրպագությունը անսպառ սեր է, անհատակ օվկիանոս, որ ինչքան խորանում ես, այնքան խորանալու տեղ կա։ Փառք Տիրոջը դրա համար։ Երկրպագության հետևանքը։ Գիտեք, եթե երկրորդ վերնագիր էլ կար այս պատգամին, հետ էլ ասեմ նոր հետևանքի մասին մի քիչ խոսեմ, մտերմիկ հանդիպում կամ սիրո ընթրիք։ Գիտեք, երբ որ մենք մոտենում ենք Աստծուն եւ ինչքան մոտենում ենք, այնքան իր անուշահոտությունը գալիս է դեպի մեզ, Աստված այդ հանդիպման ժամանակ ընթրիք է պատրաստում մեզ համար։ Նա սեղան է գցում մեզ համար եւ այդ սեղանի վրա կան Աստված պաշտության համար ամեն կարևորագույն բաները։ Գիտեք, եթե մենք Աստծո հետ սերտ փոխհարաբերություն ունենանք, այլ կարիք չի լինի աղոթելու Տեր օգնիր ինձ ներել։ Եթե ես իր հետ կապ ունեմ, ես ներման խնդիր չեմ ունենա։ Եթե ես իր հետ կապ ունեմ, ես իմաստության խնդիր չեմ ունենա։ Աստված ամեն բան այդ սեղանի վրա կա եւ գիտեք, ամեն հանդիպման ժամանակ Աստված գիտի ինձ ինչա պետք։ Իհարկե, ինձ ամեն օր իմաստություն պետք է, բայց իրավիճակներ են գալիս, որ ամեն օր, որ այդ պահին հենց պետք է։ Եվ Աստված ասում է, հիմա իմ սիրելին ունի իմաստության կարիք, վերցրու իմաստության սրվակը քեզ, իմաստության յուղը քեզ։ Այսօր քեզ պետք է հավատք, հավատքի յուղը քեզ։ Այսօր քեզ պետք է ուրախություն, ուրախության յուղը քեզ, սիրո ընթրիք։ Երկրպագությունը, ժողովուրդ, գործնական հանդիպում չի։ Եվ ոչ էլ բարերարի հետ հանդիպում, չնայած մեր Աստված մեծագույն բարերարն է, այս նկատի ունեմ։ Գործնական հանդիպում չի, էլի։ Պայուսակս առած գամ, սենց դիպլոմատս առած գամ, դնեմ սեղանին, բացեմ, բիզնես ծրագիրը հանեմ, սենց ասեմ, իմ ասելիքը ասեմ, թողեմ գնամ։ Կամ գնամ մի հատ սենց մտածելակերպ չէ, կա հայերիս մեջ հատկապես մեր մշակույթում սենց գնամ դարդերս պատմեմ, մի հատ մեկի, ով սենց հեղինակություն ունի, լիքը փող ունի, մի երկու կոպեկ փող պոկեմ իրանից։ Աստված երկրպագությունը, որ Աստված պաշտության են չալաղաջ մասն է, Աստծուց բան պոկել չի, ժողովուրդ ջան, ոչ էլ Աստծո խղճահարությունը առաջացնել։ Երկրպագության մեջ խնդրանք չկա։ Այդ խնդրանքների բաժինը հոգսերի, դա առանձին թեմա է։ Այո, իհարկե մենք կարող ենք գալ Աստծո առաջ կիսվել, բայց եթե իմ կյանքի 365 օրվա մեջ ես ամբողջ օրը գալիս եմ, կարծես իմ դարդերի հետ հանդիպման։ Գալիս եմ, Աստծուն սենց մի կողմ եմ հրում, դարդս պատմում եմ, դարդս կուլան, սարեր, քարեր, լեռներ, ձորեր ու գնում եմ։ Աստված սպասում է, որ մի հատ ասեմ. Տեր Հիսուս, դու ես իմ կարիքը։ Տեր Հիսուս, ես քեզ սիրում եմ։ Ճշմարիտ երկրպագուն ոչ թե դժվարություններն է դնում իր առաջին եւ Աստծուն գցում իր հետևը։ Ես աստվածաշնչային լրիվ տերմիններ եմ օգտագործում, մարգարեություններում է գրված, շատ եմ ազդվում, ինչքան Երեմիայի մարգարեությունը կարդում եմ, ես վերջերս լացում եմ։
ասում է կյանքի աղբյուրին թողեցին, ինձ ձեր հետևը գցեցիք։ Ճշմարիտ Աստվածապաշտ մարդը, ճշմարիտ երկրպագուն Տիրոջն է դնում իր առաջին։ Եվ Սաղմոս 16-ի 8-ում գրված է. Տիրոջը իմ առջև դրեցի ամեն ժամանակ, որովհետև նա իմ աջ կողմն է, ես չեմ սասանվի։ Տիրոջը իմ առջև դրեցի, Տիրոջը եւ ամեն ժամանակ դրեցի։ Գիտեք, այդ ամեն ժամանակը իր մեջ ընդգրկում է մեր կյանքի բոլոր ժամանակները։ Դրան միացնեմ նաև Դավիթի Սաղմոսը, ով ասում էր. «Մեկ բան կխնդրեմ եւ մեկ բան կաղաչեմ, որ կյանքիս բոլոր օրերում քո տան մեջ բնակվեմ, բոլոր օրերում, ամեն ժամանակ, բոլոր օրերում, նեղության թե տխրության մեջ, կորուստների թե ձեռքբերումների ժամանակ, ամեն իրավիճակի մեջ։ Եթե դու Տիրոջը դնես, եթե ես Տիրոջը դնեմ իմ առջև, ոչ մի բան չի կարող ինձ սասանել, ոչ մի բան չի կարող ինձ գցել, ոչ մի բան եւ ոչ մեկը»։ Արդարին Աստվածաշունչը համեմատում է արմավենու հետ, ձիթենու հետ, արմավենին եւ ձիթենու հետ։ Արմավենին այն ամենաամուր ծառն է, ասում են, որ այս կողմ գնա, այն կողմ գնա, ինչ փոթորիկ է լինի, ինչ ուզում է լինի, ինքը այս կողմ այն կողմ է գնում, բայց չի ջարդվում։ Ինքը ամուր կանգնում է։ Այս է ճշմարիտ երկրպագությունը եւ ճշմարիտ երկրպագուն։ Երկրպագության հետևանքները բարի են մեզ համար, որովհետեւ շփվելով Աստծո հետ, հաղորդակցվելով Աստծո հետ, ինչ է լինում, մեր կյանքը փոխվում է, ժողովուրդ։ Մեր կյանքը փոխվում է։ Դրա համար անօրենը չի ուզում, որ մենք հաղորդակցվենք Աստծո հետ, որտեվ նրան պետք չեն հաղթող մարդիկ, նրան պետք են պարտվող մարդիկ։ Այս կյանքից հոգնած մարդիկ։ Նկատել եք, որ երկրպագության ժամանակ մենք ավելի զգայուն ենք դառնում։ Մեր ականջը ավելի բաց է լինում Աստծո ձայնին, մենք ավելի զանազանում ենք Աստծո ձայնը, եւ դրա համար էլ երկրպագության ժամանակա, որ Աստված այն բաներ է մեզ ասում, որ ուրիշ ժամանակ կարող է ասենք չէ։ Ինքը այդ ժամանակ է մեր հետ խոսում, որտեղ մենք զգայուն ենք այդ ժամանակ։ Երկրպագությունը մեր կյանքը փոխում է։ Մարդիկ լինում են այծեր եւ ոչխարներ։ Մինչեւ երկրպագությունը Աստծո հետ հանդիպումը մենք այծի պես ենք։ Ինքնահավան, sense կոտոշները տնկած, համառ, մեր համար ապրում ենք, բայց երբ որ գնում ենք նրա հետ հանդիպման, մենք գիտես ավելի sense ճկվող ենք դառնում, ենթարկվող ենք դառնում։ Այն մարդը, ով չունի իր կյանքում երկրպագություն, կներեք, բայց այծի կնմանվի։ Բայց այն մարդը, ով ունի երկրպագություն իր կյանքում, Աստծո հետ այդ մտերմիկ փոխհարաբերություն, այդ սիրո ընթրիքը, ինքը կխոնարհվի, ինքը կլինի հեզ ու հնազանդ։ Մի օրինակել եմ ուզում բերել, ոնց որ հասանք են գագաթնակետին։ Մի շաբաթ առաջ էր, երեկոյան աղոթք էի անում եւ ծնկի եկել ու ասում էի Տեր, ահա ես, անդադ այս խոսքերն էր դուրս գալիս, մեկ էլ ոնց որ Աստված հիշեցրեց այդ խոսքերը Եսայա մարգարեության մեջ, չէ, 6-րդ գլխում, երբ որ Եսայան հանդիպում է Աստծո հետ, հետո Տերը ասում է, ով կգնա մեզ համար, ասում է ահա ես, ահավասիկ ես, ինձ ուղարկի, բայց ես կվերցնեմ մենակ այս հատվածը, Տեր, ահա ես։ Եվ երկրորդը հարց է, ինչ կուզես անեմ քեզ համար։ Եվ մեկը 5 կտակարանից էր, հետո մտովի ինձ տարավ նոր կտակարան, Պողոսի ապաշխարության ժամանակ, երբ որ Դամասկոսի ճանապարհին Տերը հայտնվում է, ինքը ասում է ով ես դու, երբ որ Հիսուսը հայտնվում է, եւ երկրորդ ասում է ինչ կուզես անեմ։ Հիմա այս երկու նախադասությունը Տեր ահա ես երկրպագուի խոսքեր են։ Տեր ահա եսի մեջ կա հոժարություն, կա նվիրում։ Ահա ես եկել եմ քո առջև, ինչպիսին որ կամ, իմ կյանքի դժվարություններով, նեղություններով, ուրախություններով, ինչպիսին որ կամ, առանց կեղծամների, շպարների եւ դիմակի։ Ինչպիսին որ կամ ես եկել եմ քո առաջ Տեր։ Եվ երկրորդը, ինչ կուզես անեմ քեզ համար, ոչ թե ահա ես եկել եմ, Տեր, սա ասեմ ինչ անես ինձ համար, սա երկրպագություն չի, այլ ինչ կուզես դու, որ ես անեմ քեզ համար։ Այս սա է կարևորը։ Եվ ավարտելով այսպես մի օրինակ եմ ուզում բերել Ղուկաս ավետարանի 7-րդ գլխում 36-րդ խոսքից
մի հատված է, երբ որ Փարիսեցի Սիմոնը աղաչում է Տիրոջը, որ գնա իր տուն, եւ Տերը գնում է։ Տերը գնում է, Սիմոնը նստած, պատկերացրեք այդ տեսարանը, Սիմոնը նստած է, այսպես սեղանը փռել է, լիքը մարդիկ են, սենց ուտում են, խմում են, զրուցում են, ինքն էլ սենց նստած իրանից գոհ, հայացքով, տեսեք էլի, ում եմ հրավիրել, մեկ էլ հոп, ինչա կատարվում, մի հատ կին ա գալի, քաղաքի մեղավորը կամ մեղավորներից մեկը, եւ այս Սիմոնի հայացքը փոխվում է, էս ով էր, դու որտեղից եկար, մեկ էլ մտածում է, դե որ էս Հիսուսը մարգարելիներ կհասկա կիմանար, էս ով է եկել, ու Հիսուս այնտեղ իրեն բաներ ասում, բայց հիմա փորձենք այսքան հատվածի մեջ մի փոքրիկ ստեղծագործական մոտեցում կամ մի բան, որը տողատակերից ոնց որ բացվել է այս ընթացքում, երբեք այս հատվածին սենց չեմ ոնց որ մոտեցել։ Տերը իրեն ասեց, այնտեղ պարտապանների պահը չեմ ասում, բայց այն պահը, որ ասեց Սիմոն ջան, ես եկա քո տուն, դու իմ ոտքերին ջուր չտվեցիր, ոտքերս չլվացիր, բայց այս կինը չդադարեց իմ ոտքերը լվալ ու իր գլխի մազերով սրբել։ Ես եկա քո տուն, դու ինձ համբույր չտվեցիր, դու ինձ պատվի չարժանացրեցիր, բայց այս կինը չդադարեց ինձ համբուրել, իմ ոտքերը համբուրել։ Ես եկա քո տուն, դու յուղով ինձ չօծեցիր, բայց այս կինը անդադար ինձ յուղով օծեց։ Գիտես, այո, թեև դու սեղան էիր գցել ինձ համար, իբր, բայց դա ինձ համար չէր քո գցված սեղանը։ Դա մարդկանց առաջին լավը երևնալու համար էր։ Ցուցադրական, տեսեք, ինձ հաջողվեց Հիսուսին հրավիրել։ Այն, ինչ ինձ համար կարևոր էր, դու չարեցիր։ Մեկ նախադասությամբ ասած, դու ինձ չերկրպագեցիր, բայց նա ինձ երկրպագեց։ Դու չարեցիր այն, ինչ համար է կարևոր։ Եվ հարց, ժողովուրդ, ինչ է մեզ համար կարևոր եւ ինչ է Աստծո համար կարևոր։ Մեր համար միգուցե տունը, աշխատանքը, դիրքը, պաշտոնը, ամուսնությունը, լավ ծառայությունը, գիտեք, այդ ամենն էլ է անցողիկ։ Մարդիկ էլ են անցողիկ, ծնողներն էլ են անցողիկ, ամեն բան անցնելու է, գնալու է։ Բայց մի բան է մեզ մնում, որը մենք երկինք ենք տանելու, դա Աստծո հետ հաղորդակցությունն է։ Այն ժամերն են, որ մենք անցկացրել ենք Աստծո հետ։ Դրանք են Աստծո համար այն օրերը, որ մենք անցկացրել ենք։ Եվ վերջում, ճիշտն ասած, այս խոսքերը, չգիտեմ, աղոթքի ժամանակ եմ գրել, մի տարի առաջ, Տերը ուղղակի հիշացրեց, ես այս տետրը դե արդեն պրծել էր, բացեցի, ասեց այս խոսքերը կկարդաս, հարց էի տալի Աստծուն, դրանից հետո ոնց որ էլի ասեց, հիշեցրեց։ Ասում էի Տեր, այնքան եմ ուզում այս կնոջ ապրումները ավելի լավ հասկանալ։ Նա արցունք էր թափում քո առաջ։ Նա ծնկի էր եկել քո առաջ եւ արտասվում էր քո առաջ։ Ինչ էին խոսում նրա թափած արցունքի ամեն մի կաթիլը, ինչ էր խոսում։ Եվ կարծես, միգուցե սա էր։ Տեր իմ, մեծագույն պատիվ է կոտրվել քո առաջ։ Պատիվ ու օրհնություն է քո մեծության առաջ գիտակցել սեփական փոքրությունս։ Կոտրված սիրտը հաճեցնում է քեզ, որովհետև միայն կոտրված սիրտը կարող է խոնարհվել։ Պաշտել քեզ հոգով եւ ճշմարտությունով։ Միայն նա կարող է անկեղծ լինել։ Մերկանալ մինչև վերջ, քո առաջ թափել արցունքների հեղեղն ու դրանով մխիթարվել, հագնել ուրախություն եւ օծվել քո յուղի թարմությամբ։ Կոտրված սիրտը դիմակներից զերծ է, ունի մեկ դեմք, մաքուր ու անաղարտ։ Ուստի միայն նա կտեսնի քեզ, նա ով մաքուր սիրտ ունի։ Կոտրված սիրտը միայն Աստծո մեջ կգտնի իր բժշկությունն ու փրկությունը։ Եվ Դավիթի պես վեր հառելով աչքերը կասի. Իմ օգնությունը քեզանից է, Տեր։ Կոտրված սիրտը
Աստված չի անարգի, հակառակը բրուտի պես վեր կառնի նրան իր հայրական տաքուկ ձեռքերում եւ կձևակերպի մի նոր էություն, մի նոր սիրտ, իր սրտի համեմատ սիրտ։ Երանի այն մարդուն, ով Աստծո առաջ կոտրվել գիտի, նա կառնի պատասխան Աստծուց, նրան Աստված սավառնել կտա, կճախրեցնի երկինքնի վեր։ Ես փափագում եմ լինել այդ մարդը, կոտրվել քո մեծության ու սրբության առջև։ Տեր, ես քեզ եմ փափագում, հոգիս ծարավ է քեզ, քո կենաց ջրերին, քո հայրական ջերմ ու տաք գրկին, քո խրատին, թեկուզ ապտակին, որը միայն բարի է, թեկուզ չհասկանամ էլ, բայց բարի է միայն։ Աստված իմ Աստված, իմ ամեն, իմ հոգու սիրելի, իմ կյանք, իմ բարեկամ, իմ միակ ուրախություն։ Շնորհակալ եմ, որ թույլ ես տալիս կոտրվել քո առաջ, ջրի հոսելու պես թափել սիրտս քո առաջ։ Շնորհակալ եմ, որ ընդունում ես ինձ, որ չես մերժում։ Սիրում եմ քեզ, իմ Հիսուս, ու թող այս սուրբ խոսքերը երբեք ինձ համար չլինեն բարի ավանդույթ կամ էլ ծիսական արարողակարգի բաղկացուցիչ մաս։ Թող այն երբեք չդառնա սովորական, որովհետև ես քեզ սիրում եմ արտահայտության մեջ մի ամբողջ ապրած կյանք կա, անսահման կարոտ ու սրտի թրթիր, հուզմունք ու երազանք, կան արցունքներ, որոնք անկեղծ են, չունեն կեղծամ կամ երկրորդ դեմք, դիմակ, որովհետև այդ արտահայտության հետևում քո սերն է, որ դու ցույց տվեցիր երկիր գալով, մարդկային կերպարանք հագնելով, եւ այդ սիրո կուլմինացիոն կետը Գողգոթան է, եւ քո թափված սուրբ եւ պատվական արյունը։ Ես քեզ սիրում եմ, քո մեծ զոհն է, եւ դրա համար իրավունք չունեմ խաղ անել, անլուրջ լինել ու չնվիրվել։ Հակառակը, պարտավոր եմ ամեն վարքյան ապրել ու շնչել քեզանով, լինել քո մեջ ու դու էլ իմ մեջ, լինել աշակերտ, ոչ թե լոկ հավատացող, լինել զոհաբերող եւ հավատարիմ մինչեւ վերջ։ Մինչև իմ արյան վերջին կաթիլը, մինչև վերջին շունչս, մինչև վերջ, օգնիր ինձ լինել այդ մարդը, օգնիր ինձ, Տեր։ Եվ վերջում, ամենավերջում արդեն ավարտում եմ, մի երգ կա, որը ուղղակի Տերը հիշեցրեց հաստատ, ես քիչ մտածել, ասեց այս խոսքերով կավարտես։ Երանություն է քեզ հետ մեկտեղ ապրել այս կյանքում։ Դու եւ ես եւ դու վայելենք մեկ-մեկու։ Նախ նա, հետո նոր ես։ Երկրպագությունը մտերմիկ հանդիպում է։ Աստծո, ով սիրեց մեզ, եւ իմ հոգու սիրելի, ում ես սիրեցի, եւ սա հավիտյանս հավիտենից է։ Ամեն։ Amen.